Այսպես հարգելի բարեկամներ, արտակար Գևհրատը տեղեկատվություն Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նամակը ուղված հայ ժողովրդին։ Բարեկամներ, տվյալ նամակը մեծ իրարանցում առաջացրել, սակայն ոչ բուն գլխավոր եւ ամենահրատապ թեմային անդրադառնալը, որ ուղված է նամակի բովանդակությանը, շատ կարճ եւ համառոտ հիշեցնենք դրա նախաբանին, ինչպես տեղյակ եք արդեն 3 համացանցում մեծ իրարանցում տարածեց այն տեղեկությունը, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը թերևս կատարեց ամենաաղմկահարույց հայտարարությունն ու բացառիկ մանրամասներ ներկայացրեց։ Հոդվածում, որտեղ աղբյուր էր նշված հավաստի աղբյուր անունը, որը բոլորին էլ պարզ է, որ հենց Փաշինյանն է, նշված էր, թե ինչ է ուզում Ռուսաստանը Հայաստանի Հանրապետությունից։ Համարոտ անդրադառնանք և անցնենք գլխավորին։ Ըստ Փաշինյանի, Ռուսաստանը Հայաստանից գրեթե ուզում է այն, ինչ որ ուզում է Ուկրաինայից, որ այն դառնա Ռուսաստան-Բելարուս միութենական պետության կամ Ռուսաստանի մաս, ու եթե Ուկրաինայի դեպքում նման արդյունքի համար ռուսները օգտագործում են ռուսական և գուցե բելարուսական զորքերը, ապա Հայաստանի դեպքում օգտագործվում է Ադրբեջանի և որոշ չափով էլ նաև Հայաստանում տեղակայված ռուսական զորքերը, ասել է թե ռազմաբազան։ Գործողությունների իմաստը հետևյալն է. ցույց տալ Հայաստանի անվտանգային խոցելությունը, որպեսզի վերջինս ռոպե առաջ դիմի Ռուսաստան-Բելարուս միութենական պետության մաս դառնալու համար, այս տրամաբանությանը զարգացնելու քայլերը ուղված, Ադրբեջանը ագրեսիվությունը ցուցաբերում Հայաստանում տեղակայված ռուսական զորքերի իներտության շնորհիվ, այն որ Հայաստանում այդ ռազմաբազաները անտարբեր են իրավիճակին, Ռուսաստանի քաղաքական իներտությունը եւ Հայաստանին զենքի մատակարարման պարտավորությունները չկատարելը եւս խաթարում են հարաբերություններին։ Վերջին գործիքի կիրառումը պատահական չէ եւ օգտագործվել է նաեւ նախկինում, զորինակ 2016 թվականի պատերազմից առաջ եւ հետո։ Արցախի պարագան եւս մտնում է այս տրամաբանության մեջ, որոշակի տարբերությամբ Ռուսաստանը պետք է Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը չտա։ Այսինքն որ Ղարաբաղը լինի չլուծված որպես ազդեցության լսակ թե Հայաստանի թե Ադրբեջանի վրա։ Այս ցանկությունն է եղել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տասնյակներ հաստատած ստատուս քվոյի անկյունակարը, ու այս անկյունակարի վրա հիմնվելով է հնարավոր եղել բանակցությունները։ Սա շարունակվել է մինչև 2011 թվականը, որից այս կողմ քայլ առ քայլ Ռուսաստանը հանգել է ստատուս քվոյի փոփոխության անհրաժեշտությանը, գիտակցելով, որ այլևս չի կարողանում իր ազդեցությունը նույն ձևով պահել։ Բարեկամներ, այժմ գլխավորի մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հատուկ կոչով դիմել է հայ ժողովրդին, նշելով. Հարգելի եւ գնահատելի բարեկամ հայ ժողովուրդ, ձեզ եմ ուղում իմ խոսքը, հեռավոր բայց միևնույն ժամանակ ձեզ շատ մոտիկ Ռուսաստանից։ Ես տեղյակ եմ, որ վերջին շրջանում Հայաստանում տիրում է հակառուսական որոշակի տրամադրություններ, սակայն ուզում եմ ձեզ պաշտոնապես ասել, որ թե Ռուսաստանը ու թե ես անելու ենք ամեն հնարավորը, որպեսզի մեր հարաբերությունները չփչացնենք։ Սրա համար սակայն պետք է նաև Հայաստանը նույնպես անի իր քայլերը։ Այո, մենք ունենք մեր շահերը եւ առաջնորդվում ենք դրանցով։ Դրա մեջ ոչ մի տարօրինակ առավել եւս զարմանալու բան չկա, բայց պետք է բոլորս էլ շատ լավ հասկանանք, որ մեր երկու երկրների շահերը պետք է համընկնի իրար, որպեսզի մենք կարողանանք ընդհանուր գործել եւ ընդհանուր դիմակայել ստեղծված իրավիճակի խնդիրներին, փորձել այդ խնդիրները միասին լուծել։ Դուք Ռուսաստանի կամից մեղադրում եք, որ այդքան էլ մեզ բարեկամաբար չենք պահում ձեր հանդեպ եւ մեր պարտավորությունները չենք կատարում։ Բայց ինչը, միթե Ռուսաստանը պետք է մտածի առաջին հերթին Հայաստանի կամ իր պարտավորությունների մասին, չէ՞ որ մենք էլ ունենք մեր խնդիրները, ու մեր խնդիրները մեզ ծայրի ծայր հերիք են, ու այստեղ կարևոր է նաև այն հանգամանքը, որ մենք, այո, փորձում ենք խուսափել եւ խուսանավել Հայաստանի Հանրապետության առջև ծառացած խնդիրների լուծումից, բայց միևնույն ժամանակ չենք ցանկանում խզել մեր հարաբերությունները Հայաստանից, քանզի հակառակ դեպքում մեզ շատ դժվար ապագա է սպասվում, եթե մենք կորցրեցինք Հայաստանը, ապա Ռուսաստանը դրանից ծայրաստիճան կտուժվի։ Հետևաբար ես խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք շարունակեք նույն մեծ հավատով մնալ առ Ռուսաստան, առ Վլադիմիր Պուտին,
հավատացած լինելով, որ դժվարին պահին մենք կհասնենք օգնության, ինչպես միշտ, ասել է Պուտինը։ Բարեկամներ, թերևս հասկացաք, որ այս նամակը կրում էր ֆուտուրիստական բնույթ եւ եթե Ռուսաստանի նախագահը նման հայտարարությամբ եւ կոչով հանդես գար, ապա թերևս պետք է հենց այս խոսքերին չեսներ, եթե լիներ անկեղծ։ Բարեկամներ, այժմ շարունակենք Փաշինյանի ներկայացրած հոդվածը, որտեղ բացվում են փակագծերը։ Այս եզրակացությանը, որ Ռուսաստանը ցանկանում է Հայաստանի տեսնել միութենական գազմ Լեռնային Ղարաբաղի հարցը չլուծված, Ռուսաստանի Դաշնությունը եկել է ոչ թե այն պատճառով, որ այլևս ուզում է Ղարաբաղի հարցի կարգավորում, այլ որովհետև սկսել է հասկանալ, որ չի կարողանում այլևս պահել ստատուս քվոն։ Առասկային պատճառներից մեկը Թուրքիայի աջող դերն է եւ արևմուտքի հետ Ռուսաստանը այլևս անշարժելի բախման ժամանակ Թուրքիայի շատ թե քիչ հավասարակշռված դիրքորոշման կարևորությունը Ռուսաստանի համար։ Այստեղ նաև պետք է փնտրել 44-օրյա պատերազմի պատճառները, նաև այն, որ արևմուտքի հետ կանխատեսելի կամ պլանավորվող բախման պայմաններում, երբ ակնհայտորեն արևմտյան տրանսպորտային ուղիները պիտի փակվեին կամ առնվազն կասկածի տակ հայտնվեին, Ռուսաստանի համար չափազանց կարևոր էր Դարդանելի և Բոսֆորի նեղուցների իր համար շատ թե քիչ բնականոն գործունեությունը ապահովելը։ Հակառակ դեպքում Սև ծովը Ռուսաստանի համար կդառնար ընդհանրապես սովորական մի լիճ, ինչպես նաև Թուրքիայի միջոցով դեպի արևմուտք ցամաքային կապի ապահովումը։ Ռուսաստանը, Վրաստան, Թուրքիա երթուղի նոր ցամաքային հոսքերի խնդիր չեր լուծի։ Աբխազիայի և Հարավային Օսիայի կոնֆլիկտների պատճառով դրանցով անցնող ճանապարհները չէին բացվելու, իսկ Վերին Լարսը դեռ միջև ուկրաինական կոնֆլիկտը աշխատում էր ծանրաբեռնված։ Եվ հետևաբար այս հարցի արդյունավետ լուսման միջոցը Հայաստան-Ադրբեջան առանցքի օգտագործումներ լինելու։ Այս է պատճառը, որ Լեռնային Ղարաբաղի հարցի Լավրովյան պլանը նախատեսում էր հարավային շրջանների հանձնում Ադրբեջանին, որ Օրդուբադ, Մեղրի Հորադիզ, Երկաթուղու և ավտոճանապարհների երթուղին ազատվեր խոչընդոտներից։ Այս իմաստով, չնայած հրապարակային հայտարություններին, Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության տարածքով միջանցքի հիմնական շահառուն է, որովհետև թե Ադրբեջանը, թե Թուրքիան, թե Ռուսաստանը ուզում են, որ Հայաստանի Հանրապետության տարածքով լինի միջանցք Ռուսաստանի Դաշնության վերահսկողության ներքո։ Էականը վերջին գործոնն է, որովհետև ավտոճանապարհ Իրանի տարածքով էլ կա, երկաթուղի Իրանով էլ կարելի է կառուցել։